Շիրակամուտ բնակավայրի Արևիկ մանկապարտեզի նախկին տնօրենն ասում է, իր հանդեպ հոգեբանական ճնշումներն սկսվել են այն օրից, երբ հրաժարվել է կատարել Սպիտակի համայնքապետարանի աշխատակազմի քարտուղարի հրահանգն ու աշխատանքի ընդունել նրա ծանոթին։ Քաղաքացու ձայնի հետ զրույցում մանկապարտեզի արդեն նախկին տնօրեն Մարինե Գալստյանը պնդեց, իրեն աշխատանքից հեռացրել են, թույլ չեն տալիս մանկապարտեզ մտնել։ Նկարահանման պահին մանկապարտեզի դուռը փակ կտանք։ Չեն բացում։ Ինչի ու ամբողջ գույքը առանց հանձնաժողովի, ոչ իրավական ակտով, ոչ հանձնաժողովի նախագահի, վերցրել են գույքը հանձնելով ում հաշպապային։ Ես ասի, երբ որ գլրանա իմ լիազորության վերջին ժամկետը, ես անպայման կանձնեմ կնիքը ու կազմեցին կեղծ արձանագրություն։ Մարդիկ բռնի ուժով, ոնց որ իրանց ասածով ուզում են իրանցը անեն։ Ու ես ավելի շուտ լիազորություններս չավարտված, ես հանձնեցի կնիկը պարոն Նիկողոսյանին։ Պատճառաբանում եմ, որ ես չունեմ հավաստագիր, ես կունենամ ու մրցույթում էլ կանցնեմ։ Նախկին տնօրենի խոսքով շուրջ 1 տարի է դարձել է անցանկալի իշխանությունների համար։ Սպիտակ համայնքի ղեկավար Քաջայր Նիկողոսյանի հեռախոսահամարն անջատված էր։ Համայնքապետարանից տեղեկացրին, որ Նիկողոսյանը հարցազրույցներ չի տալիս լրատվամիջոցներին։ Աշխատակազմի ղեկավար Ազգանուշ Ֆրանգյանն ասաց, իրենք են հրահանգել մանկապարտեզի դուռը փակ պահել, կանխելու նախկին տնօրենի կամայականությունները։ Չհեշքեց Գալստյանին աշխատանքից ազատել են հուլիսի 23-ին հավաստագրի բացակայության պատճառով։ Երբ կունենա, կարող է հավակնել տնօրենի պաշտոնին և անգամ նշանակվել։ Անձնական ոչինչ չկա, զուտ աշխատանքային հարաբերություններով պայմանավորված լարվածություն է։ Ֆրանգյանի բնութագրմամբ Գալստյանը որոշումները միանձնյա է կայացրել, չի մասնակցել խորհրդակցություններին ու շարունակ խնդիրներ առաջացրել։ Նախադպրոցական կրթության մասին օրենքի 30-րդ խոսվածը, ինչպես հունիսի 1-ը նույն տարվա պետք է հավաստակի ստանան։ Այդ թվում եւ մեր Մարինե Գալստյանը, բոլորը ծանոթներ են օրենսդրության պահանջներին համապատասխան, առաջիկա ընկահայտարարվի մրցույթ, ով ունենա հավաստագիր ղեկավարման իրավունքով օրենսդրության պահանջներին համաձայն, այդ թվում եւ Մարինե Գալստյանը, ոչ մի խնդիր, կարող է մասնակցել։ Մանկապարտեզի բակում հավաքված ծնողները քաղաքացու ձայնին ասացին, որ երկրաշարժից հետո կառուցված 1000 քառակուսի մետրից ավելի մակերեսով շենքից ընդամենը 158 քառակուսի մետրն է ծառայում որպես մանկապարտեզ։ Նախկին տնօրենի պահանջկոտության ու ջանքերի շնորհիվ է, որ մանկապարտեզ ունենք։ Մեր երեխաները կտրվում են դրսից ու կրթվում։ Լսել են, որ նոր տնօրենը սպիտակից է լինելու, կտրականապես դեմ են, պատրաստ են անգամ մանկապարտեզ չուղարկել երեխաներին։ Բնակիչներից մեկի խոսքով գյուղում առանց այն էլ կրթամշակութային օջախներ չկան, ինչու շիրակամություն աշխատանքով ապահովելու փոխարեն սպիտակից են տնօրեն բերում։ Պայքարեց էս մանկապարտեզը վերա, սենց պահեց է մեր գյուղի համար։ Սպիտակցին ինչի պիտի գա մեր մանկապարտեզը տնօրենի։ Ադամներով պայելի մանկապարտեզը։ Ան ուզում է խաղասրահ սարքել տա, չէ թույլ չեն տալի։ Մանկապարտեզը երկրորդ խումբը չեն բացում, որ մնացած երեխաներին բերենք։ Դրա համար սպիտակ կա, սպիտակը թույլ չի տալիս։ Խոշորացումից հետո դուք ասում եք, որ այս Շիրակամուտ համայնքի նկատմամբ ուշադրություն կա, ասենք ինչ որ բան կառուցել, փոփոխել։ Չկա, չկա։ Չկա այդպես բան, որ ուշադրություն դարձնեն։ Իսկ համայնքի ղեկավարը Նիկողոսյանը հաճախակի է լինում։ Նիկողոսյանն ո՞վ է։ Մենք ճանաչում ենք Նիկողոսյան։ Մենք տեսել ենք, ասում ես ապրես, որ ասեցի ծածնել իմացանք։ Պայքար ենք, հակառակն են, որտեվ ճիշտ կաշխատի, գուզեն տեղափոխեն, պատճառը դա է։ Տիկին Մարինեն ասում է, միշտ պահանջել են բարելավել մանկապարտեզի պայմանները, ինչով են գյուղի երեխաները պակաս քաղաքի երեխաներից, միշտ լսել է, բյուջե չկա, արտահայտություն է։ Ի տարբերություն շատերի, կոռուպցիոն գործարքների չեմ գնացել իշխանությունների հետ, անընդհատ խնդիրներ են բարձրաձայնել, դրա համար էլ դարձել եմ իրենց աչքի փուշը, ասում է։ Երկար ժամանակ հանդուրժել եմ համայնքային իշխանությունների ոչ պատշաճ վարքագիծն ու հոգեբանական ճնշումները, բայց համբերության բաժակը լցվել է, ասում է Գալստյանը։ Ու պարոն Նիկողոսյանը ինձ հորդորում էր, գիտեք ինչ, աշխատանքից ազատվելը շատ վատ բան է։ Պարոն Նիկողոսյան, ես էլ ձեզ եմ դիմում, ես 40 տարվա մանկավարջ հոգեբան եմ, ես ինձ ստեղծելու ձևը գիտեմ, բայց ես ձեր անօրինականությունները երբեք չեմ անդրուժի, արդեն դանակը հասել է ոսկորին։ Հլա արդյոք տեսեք, մենք համաձայն ենք, որ դուք լինեք մեր համայնքի ղեկավարը, ձեր աշխատակազմով,
Ես ավելին եմ գնալու։ Իրանք ինձ տվել են ոչ ճիշտ երկու նկատողություն ԱԵՍ-ին պայքարելու համար։ Ինչ հարցով դիմել եմ, ինձ ասել են, մենք էս կեդիտակ գումար չունենք։ Բա ուր է գումարները, ուր է սուբսիդիոն ծրագրերը, որը իջեցվել է կառավարության կողմից, հատուկ մանկապարտեզները բարելավելու։ Ու ինչ է ասում աշխատակազմի ղեկավարը, Ազգանուշ Ֆրանգյանն ասում է, դուք երազեք, որ մենք ձեզ այդ տեղ վերանորոգենք ու ձեզ դրամ է, ինչի՞ էս մեր տունն է, իսկ գյուղինն է, էս ժողովրդինն է, էս ժողովուրդն է հարգուտուրքը մուծում, վճարում, որ իրանք այնտեղ նստած աշխատավարձ ստանան։ Ազգանուշ Ֆրանգյանը հերքում է, որևէ մանկապարտեզում որևէ ծանոթի աշխատանքի չեմ տեղավորել, փոխարեն է թվարկում խախտումները, որ թույլ է տվել Գալստյանը, ինչի համար էլ նկատողությունների է արժանացել։ Նման խնդիր չի եղել, որ ես առաջարկեմ որևէ ցեկնատու, ասեմ այս մարդու նշանակեք ամեն տեղ, ծնորեն է նախին, որ իրեն ոչ իրավարչապետ իրագեր նշանակել, այս մի բեռնիկի ազգականների ուղեկցությամբ, ընտանիքի անդամների ուղեկցությամբ, այս մի բեռնիկ մտնում էր ինստիտուտ ու գալիս սկսում տնվան աշխատակիցների վրա խոխորտալ, գոռալ, ինչ եք էս թուք ստորագրում, ինչ եք էս անում, ինչ եք էս անում, հենց այս հիմքերով է դուրը անվտանգությունից ելնելով, երեխաների լացուկոց չլինելու, անվտանգություն ապահովելու համար քարտելը, ինչը առանց որևէ չգիտեմ պաշտոնական հրահանգի գրավոր բանավոր ու ճիշտ ֆայլ այն կարծիքով։ Այժմ մանկապարտեզ հաճախում են շուրջ 30 երեխաներ, 60-ը հերթագրված են, ասում է Գալստյանը։ Բազմից է դիմել համայնքային իշխանություններին մանկապարտեզի շենքը նորոգելու, նոր խմբեր ու նոր հաստիկներ բացելու խնդրանքով, մշտապես մերժվել։ Մանկապարտեզի փակ դահլիճն է ցույց տալիս, որ ծառայում է վարչական ղեկավարի եղբորը և բացվում միայն սպորտի պարապմունքի օրերին։ Ում գրպանն են գնում երեխաների համար նախատեսված դահլիճում սպորտով զբաղվելու դիմաց վճարները, հարցնում է Տիկին Մարինեն։ Սպորտային միջոցառումներ անում է վարչական ղեկավարի եղբայրը, որը երևի սամբո է պարապում, չգիտեմ ինչ, իր կարիքների համար էլի։ Իսկ այդ գումարը ուր ագրում իրականում։ Ես չգիտեմ, այդ արդեն թող համապատասխան մարդիկ հետաքրքրվեն։ Համայնքապետարանից հակադարձում են, շուրջ 30 երեխա կա հերթում, ինչ իմունքներով է մանկապարտեզի դահլիճը մարզադահլիճ ծառայում, տեղյակ չեն։ Բավական ներդրումներ են արվել մանկապարտեզում, լոկալ ջերուցման պապահովել, առաջիկայում կունենան բուժքրոջ ու մեթոդիստի հաստիկներ, նաև ֆինանսական աղբյուրներ են փնտրում ողջ շենքը վերանորոգելու և որպես մանկապարտեզ ծառայեցնելու։ Նկարահանումների ժամանակ մանկապարտեզ եկան նաև ոստիկանները, տեսախցիկից խուսափեցին, ասացին համայնքապետարանից է նահազանգ ստացել, թե իբր նախկին տնորենը մանկապարտեզի դուռը կոտրել ու ներս մտնելու փորձ է արել։ Դուրը տեղում էր, բակում ուտևական ժամանակ չէր բացվում, անգամ ոստիկանների առաջ։ Դուրը բացվեց միայն ոստիկանների համար, քաղաքացու ձայնի նկարահանող խմբին այդպես էլ թույլ չտվեցին ներս մտնել ու նկարահանումներ կատարել։ Շիրակամուտի մանկապարտեզում ստեղծված իրավիճակի վերաբերյալ Facebook-ի իր էջում գրառում էր թողել նաև Սպիտակ համայնքի ավականու անկախ անդամ Համլետ Մազմանյանը։ Քաղաքացու ձայնի հետ զրույցում ասաց, սա խոշորացման տխուր հետևանքներից է։ Առաջին անգամը չէ, որ Սպիտակի համայնքային իշխանությունները միջամտում են իրենց ենթակայության հիմնարկների աշխատանքին, ճնշումներ գործադրում։ Հիշեցրեց 2023-ի Սարամեջի միջադեպը, երբ համայնքապետի որդին դաժանցեց իր ենթարկել գյուղի վարչական ղեկավարի ամուսնուն։ Դեպքի արդիվ նաև քրեական գործ արուցվեց, ասում է, բայց այդպես էլ իրավական գնահատական չտրվեց տեղի ունեցածին։ Մազմանյանի պնդմամբ մանկապարտեզի փակ դռներն առաջին հերթին պիտի իրավապահների քննության առարկա դառնան, թե ում հրահանգով եւ ինչ հիմքով են դրանք փակվել։ Կեղծ ահազանգը հնչում ոստիկանություն, այստեղ առավել եւս անելիք ունեն ոստան իրավապահ համակարգը։ Միգուցե այնտեղ ներսում ուրիշ բաներ էլ տեղի ունենան, որը որ ուզում են այդ քողի տակ փակցնեին։ Միգուցե ճնշումներ է գործադրվել աշխատակիցների նկատմամբ։ Ենք ինչ անշանական մանկապարտեզի դռները փակե։ Մանկապարտեզը այդ ինքը սեփական տարած չի, որ մեկի ազեն չի, դիմելու են մարդու իրավունքների պաշտպանին, դիմելու են ԿԳՄՍ նախարարությանը, դիմելու են իրավապաշտպան կազմակերպություններին, հասկանանք ստեղ էս ինչա կատարվում։ Քաղաքացու ձայնը Սպիտակ խոշորացված համայնքի Շիրակամուտ բնակավայրից։